Մառետ բացել եմ, ժակետը գցի հագը տարի, եկեք, Հասմիկ ջան, եկեք, եկեք։ Всё, ուտելիքը դր, ով ա Արմենն ա հա զանգում, Հասմիկ, մի հատ տուր։ Հա, Արմեն, հետս ա, հանգիստ եղի, էլի, թողեք մի րոպե շնչենք, Վարտանը տունն ա, սպասեմ սարքե։ Գնացեք, տաքացրեք, կերեք, քնեք ձեր համար։ Վարտան Արմենն ա գալի, դուռը բացի, այդտեղ ձեր համար խաղացեք, խոսացեք, խնդացեք, ձեզ որ խելոք պահեք, կարող ա և հետ գանք, չէ՞։ Չէ, աղջիկներ։ Լավ, Վարտան, հիմա լցրեք, լը մառետ, Հասմիկ, լը լցրեք, օգտվեք, այսօր մենք չենք վերջապես սարքողը, թե չէ, վեշնի մենք ենք այդ կուխնյայի գազիկողը։ Պանորաման շատ եմ սիրում, իրանց Վանաձորի մասնաճյուղն է, այս սենց հաց են տալի, Ծաղկաձորը չգիտեի ես, ասում, ասես բաներ, որ գաղտնի չեն պահում մեզնից, էլ մենք ենք այդ եկողը, ուտողը, խմողը։ Ինքան սիրուն նկարեց, այդ Լաբադայի երգի տակ ուզում եմ սիրուն դնեմ, էլի, մեջքդ մի քիչ ուղիղ ասես։ Եղա մառետ։ Գցել զիպլայն ա, հետո կնստենք մառետ, ինչը չէ, ինչը չէ, ինչը չէ որ, ինչի չէ, չէ, վրաս չէ մի անգամ, թազա բանա կփորձենք։ Հասմիկ, ասում եմ, քարնի Վարտանն ու Արմենը չեն ջոգել, իրանց քարտերը մեր մոտ ա, մի հատ օգտվենք ամեն ինչից, մի հատ էս սուշիից էլ քաշեք, էս էլ հորթի միս ա, էսի ճմուռով ա, վրեն է պանրային սոս։ Օխ, լցեք մի հատ, խառնվել եմ, ես չտնեմ, լավ, ես չեմ տնում, ես չտնեմ։ Ա Վարտան։ Չէ, հարմար ա, հանգիստ ու երբ ուզում ես զանգի։ Ես չունեմ անձնական կյանք, ինձ ինչ ա, դու զանգես, ես վերցնեմ, երեխեքը զանգեն, վերցնեմ, էլ չի։ Ես չի պիտի վայելեմ իմ հանգիստը, էլի անընդհատ պիտի զանգեմ, վերցնեմ, ասեմ, ուր տեղաց շտապ։